Գնում եմ մետրոյով, տեսնում եմ գովազդ։ Իմ մեջ այդքան էլ սենց դրական ասոցիացիաներ չառաջացան այդ promotion-ից ու ես հասկացա, որ լավ, օքեյ, ես հասկացա ինչ են իրանք ուզեցել անեն, բայց այն մարդը, ով որ չի հասկանում, մարդկանց կոմպլեքսներին է ինչ որ ձև խփում։ Ես այնտեղ հասկանում եմ, որ pain point-ի պահ կա, մարդկանց ցավի կետեր եւ այլն եւ այլն։ Օքեյ, pain point-ին կպի, բայց ոչ թե իրա մեջ, չգիտեմ, կարող մարդ կա, որ ահա որ այդ մասով կոմպլեքսավորված է, դու մի հատ էլ պլյուս public ձևով ավելի ես խորացնում այդ իր կոմպլեքսը։ Հենց հիմա կարանք սարքենք, չունես դեռ հեռախոս, ինքը իմ համար, չգիտեմ, ավելի նեգատիվ է գնում։ Ուզում ես ավելի լավ հեռախոս, ինքը ավելի պոզիտիվ գնաց։ Այս տարի էլ չգնացիր հանգստանալու, մի հատ էլ գնա հանգստանալու։ Բժիշկի գործը այդ չի, բայց մարքեթինգի մասնագետինը այդ է, երբ որ ինքը առնչվում է մասսայի հետ, ես չեմ ասում բոլորի հետ, ինքը մեծ թիրախային խմբերի հետ է առնչվում։ Մարքեթինգի մասնագետը ինչ որ չափով էլ իրա վրա պետքա պատասխանատվություն վերցնի այդ մասով։